Բարի երեկո, բարի գալուստ Թայլուր, ես Սոնա Թարոսյանն եմ, ծանոթացեք մեր հիմնական թեմաները. Ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոն, բացառիկ հնարավորություն երեխաների համար բացահայտել թվային մեդիայի բազմազան աշխարհը։ Այրող արև անզգուշություն և հրդեհներ, Երևանում հրդեհավտանգ իրավիճակ է, մայրաքաղաքում կրակի բաժին է դարձել մի քանի հեկտար խոտածածկ տարածք։ Քիթ, կուրծք և այլն, պլաստիկ վիրաբուժության ենթակա մարմնի մասերի ազգային թոփ տասնյակը։ Հայաստանի եվրոբարեփոխումների ժամացույցի սլաքներն առաջ են ընկնում, ինչպես է Բրյուսելը գնահատում Երևանի եվրամերձեցման քաղաքականությունը։ Կիրակի Արարատում քաղաքապետի ընտրություններ են, թեկնածուների փոխադարձ մեղադրանքներից ու վիրավորանքներից բացի, ինչ այն խոստանում արարատցիներին։ Ժողովրդական կուսակցության նախագահը իշխանության հետ երկխոսության կոալիցիոն Բարգավաճ Հայաստանն էլ խորհրդարանական ընտրություններին մասնակցության ձևաչափի վերաբերյալ։ Թումո, ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոն, իրական աշխարհ աներևակայելի հնարավորություններով, անիմացիա, համակարգչային խաղեր, վեբ կայքեր, թվային մեդիա. 12-ից 18 տարեկան բոլոր երեխաներն այստեղ ոչ միայն հետաքրքիր ժամանակ են անցկացնում, նաև ձեռք բերում հիմնավոր գիտելիք ու ինչու՞ չէ դառնում մասնագետ։ Ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնի նպատակն է հենց տեղեկատվական տեխնոլոգիաների միջոցով իրականացնել կրթական ծրագրեր, երիտասարդներին ծանոթացնել ոլորտի համաշխարհային ձեռքբերումներին։ Սա բաց ստուդիայի անվճար ու բարձրորակ։ Բացումը կկայանա օգոստոսի կեսին, իսկ մինչև այդ կենտրոն է այցելել նախագահ Սարգսյանը։ Շատ հետաքրքիր է, այնակ ես չէի պատկերացնում, որ անիմացիան այսքան հետաքրքիր է, իսկ հիմա ես այնքան բան իմացա անիմացիայից։ Եկել, տեսել է ու հիացել։ 14 տարեկան աղջիկը Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնի մասին տեղեկացել է սոցիալական ցանցից։ Որոշել է ամառային արձակուրդի և ոչ մի օր անիմաց չվատնել, ձգտել ու հասնել մեծագույն նպատակի։ Այսինքն մենք կարող ենք ինչ-որ մի օր քո անիմացիոն մուլտֆիլմների ստեղծող դառնալ։ Այո, ես ստեղծել եմ։ Թումո կենտրոն հաճախող բոլոր դեռահասներ ունեն բացառիկ հնարավորություն բացահայտելու նոր տեխնոլոգիաների և թվային մեդիայի բազմազան աշխարհը։ Տպավորությունների, ծրագրերի հնարավորությունների ու ձեռքբերած գիտելիքի մասին կենտրոն այցելած երկրի ղեկավարին շտապում է պատմել անգամ ամենափոքրիկ այցելում։ Օրինակ ես օրինակում ցուցադրելի թե անիմացիայի մեջ, որ օրինակ տարբեր մարմիններ ինչպես են ձգվում կամ ինչպես են սեղմվում, ստեղ տարբեր օրինակներ կան, այստեղ դանդաղացած արդեն ցույց տալի, սեղմում ձգվում, մուլտֆիլմում նույնիսկ չափազանցնում են, ստեղ գնդակի օրինակով ատված, միջև գետնին գնել ենք մի քիչ սեղմում է, իսկ հետո արդեն ձգվում, շատ բաներ կան, էլի խաղեր, պենց որոք սովորացնում են։ Շահինը աշխարհը։ 12։ Տեխասում բնակվող Սեմ և Սիլվա Սիմոնյանների նախաձեռնությամբ է ստեղծվել կենտրոնը, ուր կարող են հաճախել արվեստի և տեղեկատվական տեխնոլոգիաների հանդեպ մեծ հետաքրքրություն ունեցող 12-ից 18 տարեկան բոլոր երեխաներն առանց բացառության։ Հանրապետության նախագահային կենտրոնի տնօրենը տեղեկացրեց, որ ուսուցումը անվճար է, ընտրվել են այն ոլորտները, որոնք գրավիչ են և հեռանկարային, անիմացիա, համակարգչային խաղեր, վեբկայքերի ստեղծում և թվային մեդիա։ Ստեղծագործական շատ մեծ պոտենցիալ կա մանավանդ երեխաներու մեջ, որովհետև անոնք տակավին այդ իրենց ամենափուրն ասենք տարիքին են, իրենք միշտ ամեն ինչով հետաքրքրված են մանավանդ այս տեխնոլոգիաներով, և իրենց այսպես առիթմը ընձայելը կհավատանք, և հույսով եմ, որ ճիշտ ենք մեր տեսիլքով, որ իրենք այդ ամբողջը ընկայեն, հասկանան և ստեղծագործեն։ Կենտրոնի առաջին հարկում միաժամանակ կարող է ուսանել 500 երեխա և սա միայն նախապատրաստական փուլում։ Բարձր առաջադիմություն ցուցաբերածները հնարավորություն կունենան տեղափոխվել երկրորդ հարկ, իրենց գիտելիքն ավելի խորացնելու և սեփական նախագծերն իրականացնելու համար։ Այստեղը մեր կինոն է, պրոֆեսիոնալ կինո է, 3D-ի ձախնոցներով դիտելու և ընդգրկելու ամբողջ տեխնոլոգիան։ Իդեպ Թումոյում ուսանած երեխաները կստանան վկայական, որը ինտերնետային տարբերակով բաց ու հրապարակային ցույց կտա նրանց կատարած լավագույն աշխատանքները, իսկ լավագույն սաներին կտրվի հնարավորություն ուսումը շարունակել արտերկրում։ Եվ ամենակարևորի մասին, հաճախելով Թումո, դեռահասների մոտ խնդիրներ չեն առաջանա դպրոցում, որպես արտադպրոցական կրթական կենտրոն այստեղ ժամանակացույցը ճկուն է։ Հաջորդ տարվանից կենտրոնը կունենա նաև ամառային ուսումնական ծրագիր, տեղացի ու արտերկրի երեխաների համար հանդես գալով իբրև ամառային ճամբար։ Լուսինե Մկրճյան, Արման Ղարիբյան, Հայլուր։
Կովկասում և կենտրոնական Ասիայում ՆԱՏՕ-ի նոր հատուկ ներկայացուցիչը Ջեյմս Ափաթուրայնը։ Սերժ Սարգսյանն այսօր նրան շնորհավորել է պաշտոնը ստանձնելու արդիվ և դաշինքի հետ ձևավորված փոխշահավետ գործընկերության համատեքստում կարևորել Հայաստան ՆԱՏՕ անհատական գործընկերության գործողությունների ծրագրի հարցունավետ իրագործումը։ Նախագահը հույս է հայտնել, շուտով կհաստատվի Հայաստան ՆԱՏՕ 2011-12 նորացված ծրագիրը, ինչը թույլ կտա փոխգործակցությունը բարձրացնել որակական նոր մակարդակի։ Հատուկ ներկայացուցչին ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը հանձնարարել է խորացնել որակյալ գործակցությունը։ Ափաթուրայը հաստատակամ է այս հարցում։ Նա բարձր է գնահատում Հայաստանի նախագահի քայլերը ուղղված հարևան երկրների հետ քաղաքական հարաբերությունների կարգավորմանը և երկրում բարեփոխումների իրականացմանը։ ՆԱՏՕ-ի անունից հատուկ ներկայացուցիչը շնորհակալություն է հայտնում և Աֆղանստանում և Կոսովոյում դաշինքի գործողություններին Հայաստանի զինուժի մասնակցության համար։ Խաղաղապահ գործողություններում Հայաստանի ներդրման համար նախագահին այսօր շնորհակալություն է հայտնել նաև ԱՄՆ պաշտպանության փոխնախարարի տեղակալը, հատկապես ողջունել Աֆղանստանում հայ խաղաղապահների թվի ավելացումը։ Ընդունելով Սելեստ Վոլանդերին, նախագահ Սարգսյանը կարևորել է Հայաստան-ԱՄՆ հարաբերությունների ամրապնդումը։ Նրա խոսքով, Միացյալ Նահանգների ներգրավվածությունը մեր տարածաշրջանում կայունությունն ամրապնդող գործոն է։ Գոհունակություն հայտնելով մի շարք ոլորտներում արդեն ակնհայտ առաջընթացի համար, նախագահը առաջընթաց է ցանկանում երկկողմ առևտրատնտեսական հարաբերություններում։ Արդեն հեռախոսով երկրի ղեկավարն այսօր շփվել է Սլովենիայի իր գործընկերոջ հետ, Դանիլո Թիրքի խնդրանքով, Սերժ Սարգսյանը ներկայացրել է Կազանում տեղի ունեցած հանդիպման արդյունքները։ Դանիլո Թիրքը վստահ է, միայն խաղաղ բանակցություններով է հնարավոր լուծել Ղարաբաղյան խնդիրը, իսկ ուժի կիրառումը կամ դրա սպառնալիքը համարում է անընդունելի։ Կազանի երակողմ հանդիպման արդյունքից հիասթափություն է հայտնում ԱՄՆ պետքարտուղարության խոսնակը։ Վիկտորիա Նալանդի խոսքով Հայաստանի և Ադրբեջանի նախագահները Ղարաբաղյան խնդրի կարգավորման հիմնարար սկզբունքների շուրջ համաձայնության չեկան։ ԱՄՆ արտաքին գերատեսչության ներկայացուցիչը խոսել է նաև Կազանյան համատեղ հայտարարության մասին։ Կողմերն ընդգծել են որոշ հարցերում փոխհամաձայնությունները բարելավելու մասին, համաձայնել աշխատել հիմնարար սկզբունքների շուրջ և կրկին հանդիպել ապագայում։ Հանդիպման ժամկետը դեռ պետք է չշտվի։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահողներից ֆրանսիական կողմն էլ նշում է, որ Կազանյան հանդիպման արդյունքները անկարևոր չէին։ Մինսկի խմբի պետությունները ամեն ինչ կանեն բանակցություններն արդյունավետ ավարտին հասցնելու համար։ Կազանյան հանդիպում հստակեցրեց փոխմբռնման տարբեր կետեր։ Սա հնարավորություն է շարունակելու կարգավորման սկզբունքների հետագա ընթացքը արդեն դրված հիմքերի վրա։ Հանդիպումից հետո ձեռքբերումներն ու բացթողումները իմի բերելու համար առաջիկայում համանախագահները կայցել են Երևան, Բաքու և Ստեփանակերտ։ Ճիշտ 18 տարի առաջ այսօրը Մարտակերտը նորից մերն էր, հաղթանակ, որի համար զոհվեց 10 հայ ու որը փոխեց ռազմի ամբողջ ընթացքը։ Ինչպես են ապրում մարտակերտցիներն այսօր, ինչ հոգսերով ու ուրախություններով, ինքնապաշտպանությունից մինչև ազատագրում ու արդեն չափահաս անկախություն։ Մարտակերտի տոնական տրամադրությունն առօրյա հոգսերը մեր իդավցյանի տեսանյութում։ Մարտակերտի անկումից 1 տարի անց 1993 թվականի հունիսի 28-ին հայ ինքնապաշտպանները կենտրոնացնելով գրեթե բոլոր ստորաբաժանումները 10 զոհ և 57 վիրավորի գնով ետ վերցրին հող հայրենին, այդպիսով արմատական բեկում մտցնելով ողջ ռազմաճակատում։ Հակառակորդը իր հերթական պարտությունը պայմանավորեց Ադրբեջանում ներքին ռազմաքաղաքական խառնակ վիճակով, ինչը հերթական միարդարացում են համարում հայ ազատամարտիկները։ Խորհրդանշական է, որ Մարտակերտը գրավումը բարոյալեքեց ադրբեջանական բանակը, ներքին տարաձայնություններ, այն ժամանակ դեռ 93 թվականին ներքին տարաձայնություններ սկսեց և բավականին հեշտացրեց մեր հետագա գործողությունները։ Հրետանու նախկին պետը այսօր Մարտակերտի դպրոցի տնօրենը վերհիշելով մարտի բոլոր դրվագները զարմանում է, թե ինչպես են ադրբեջանցիները սպառնում մի նոր պատերազմով, մոռանալով իրենց տխրահարճակ փախուստները։ Եվ հետո բոլոր սպառնալիքներին ի պատասխան Գառնիկ Իսրայելյանը 3 հպարտությամբ Արցախի պաշտպանության բանակի շարքերը ճանապարհել Երևանի պետական համալսարանն ավարտած միակ զավակին։ Գյուրգոր Թորնը ինձ զգում է Մարտին Զինվորի հայր, եւ ես շատ հպարտ եմ դրա համար։ Արցախի հզոր Շտեմարանի ազատագրումով էր պայմանավորված նաև Արցախի հետագա հզորացումը։ 18 տարի առաջվա մղումները նույնն էին՝ վերագտնել հայրենիքն ու շնացնել այն։ Ես հենց որ մտա Մարտակերտ, մեր տունը ավերված վիճակում գտա, բայց դա ինձ ցավ չպատճառեց, որովհետև հնարավոր է հողի վրա
տուն կառուցել։ Մարտակերտն այսօր հետևողական ծրագրերով առաջ է ընթանում։ Զարգացման աջակից է նաև դրսում ապրող մարտակերտցիները։ Արամ Իսմայելյանը գործարարություն է անում Մոսկվայում, որ բարեգործություն անի մարտակերտում։ Իր իսկ ստեղծած հիմնադրամի միջոցով լուսավորել են քաղաքի մայթերը, վերականգնում են հանդիսությունների տունը և տարես տարի ավելի շատ թվով մարտակերտցիներով։ Ամեն տարի մեր եկողները էլի շատ անում են, ամեն տարի։ Հիմա անցյալ տարի քիչ են եղել, այս տարի ավելի շատ են, երևի մյուս տարի ավելի շատ կլինի։ Արդեն տրադիցիա դարձել։ Տոնական օրը մարտակերտցիների ուրախությունը կիսել են քույր քաղաքների Էջմիածնի Ծալավերդուց ժամանած պատվիրակները։ Մարտակերտցիների հետ էր նաև Արցախի նախագահը։ Բոլորը նախ իրենց խոնարհումն են բերում նահատակների հիշատակին։ Ավանդույթի համաձայն միջոցառումները խտանում են հենց տոնին, հանդիսավորությունն էլ կրկնապատկվում է պարգևատրման արարողություններով։ Հայկական երկրորդ հանրապետության նախագահը մարտակերտցիներին ուղղված իր շնորհավորական խոսքում մեկ անգամ ևս առիթ ունեցավ հնչեցնելու Արցախի պարզ ու հստակ դիրքորոշումը բոլոր մարտահրավերներին։ Այստեղ ենք մենք կոտրել հակառակորդի ողնաշարը, և այսօր այստեղ մարտակերտում գտնվելով մեկ անգամ ևս հայտարարում ենք, որ եթե մեր հակառակորդը չհանգստանա, եթե նա չհարգի մեր մոտեցումը խաղաղության շրջանակներում մեր հարաբերությունները պարզելու, այդ դեպքում մենք մեզ իրավունք ենք վերապահում այս անգամ գլխատելու նրան։ Մերի Դավթյան, Մհեր Մկրտչյան, Հայլուր, Արցախ։ Զինված ուժերին ուժ են տալիս ռազմական բժիշկները, բժշկական համալսարանի ռազմաբժշկական ֆակուլտետի 43 բժիշկներ։ Այսօր սպայական առաջին կոչումն ու դիպլոմն են ստացել անձամբ պաշտպանության նախարարից։ Սերյան Օհանյանը, կարևորելով զինված ուժերում բժիշկների աշխատանքը, նշում է, նրանք համալրելու են հայ գեներալ բժիշկների համաստեղությունը Լևոն Օրբելու գլխավորությամբ։ Ռազմաբժշկական վարչության պետը վստահ է, այս տարի դիմորդների պակաս հաստատ չի լինի։ Ի դեպ, արդեն կարող եք դիմել նաև նորաբաց ստոմատոլոգիական բաժին։ Այսօր մենք ունենք կատարյալ ռազմաբժշկական ծառայություն, և այդ ռազմաբժշկական ծառայությունը հենց այնպես խոսքերով չէ, որ այսօր իր առջև դրված խնդիրները բարձր մակարդակի է իրականացնում, այն հրծվել, կատարելագործվել է պատերազմի տարիներին։ Ուրախությամբ նշեմ, որ առաջին կուրսի դիմորդների թիվը բավարար է և գերազանցել է կառավարության կողմից հատկացված թվականակին բուժական գործ, և շարունակվում է փաստաթղթերի ընդունելությունը ատամնաբուժական ֆակուլտետում։ Առողջապահության նախարարը դատապարտել է Գյումրիում նախորդ գիշեր տեղի ունեցած շտապօգնության անձնակազմի դեմ բարբարոսական հարձակումը, որն ավարտվել է բժշկի մահով։ Հարություն Քուշկյանը վստահեցրել է, որ հետևողական է լինելու, որպեսզի մեղավորները կրեն արժանի պատիժը։ Նախարարը խնդրել է իրավապահ մարմիններին ամենայն խստությամբ մոտենալ այս զարհուրելի երևույթին, կարծիք հայտնելով, որ իրավապահ մարմինների հետ համատեղ պետք է մշակել համակարգ, որ բուժաշխատողը մեր երկրում իրեն պաշտպանված զգա։ Հիշեցնեմ, երկու օր առաջ Գյումրիում շտապօգնության բժիշկը մահացել էր դաժան ծեծի հետևանքով։ Նա շտապել էր մասնագիտական պարտքը կատարելու, բայց հիվանդի որդին դաժանաբար ծեծի է ենթարկել բժիշկին, որը առաջին օգնությունը ցուցաբերելուց հետո հիվանդի տանը մահացավ։ 90-60-90 երջանկության բանաձև, որն ուզում է լուծել յուրաքանչյուր կին բարեկազմ ու սլացիկ, երկար ոտքերով, մեծ աչքերով ու փոքր քթով։ Բաղձալի իդեալ, որին հասնելու համար արդեն հայուհիներն էլ միջոցների հետ հաշվի չեն նստում, հաշիվների հետ նույնպես։ Բավական թանկ, համենայն դեպս միջին աշխատավարձը գոնե 10 անգամ գերազանցող բժշկական միջամտության հետևից գալիս են ու գալիս։ Բայց բացառությամբ խիստ անհրաժեշտ դեպքերի միշտ ապեք պարկել դանակի տակ, հրաշագործ վիրաբույժների կոչն է։ Բարակիրանը կամ սիլիկոնով լի շուրթերը դեռ բավարար չեն երջանիկ կյանքի ուղեգիր դառնալու կամ էլ ճակատագրական հանդիպում ապահովելու համար։ Հայաստանում սկսված պլաստիկ վիրաբուժության ոսկեդարը էսթետիկ վիրաբույժներին երբեք չդիմաց, բայց միշտ հմայիչ, Գոհարմանուկյանի տեսանյութում։ Կոպերի դիրքից մինչև հաստ ոսկոր պլաստիկ վիրահատությունը չի ընկրկում ոչ մի օրգանի առաջ։ Հայ վիրաբույժների նշտարն ամենաշատը բախվում է հայկական ամենաբնորոշ օրգանին։ Քթի երկարությունն ու գոգավորությունը հայերի ցավոտ հարցերից են։ Երևի Աստված չի խնայել մեզ քթերի առումով, եթե
հոր մորմոտ վիրահատում են քիթը նորմալի, երեխան ծնվում է միևնույն նույն քթով։ Միայն իր ղեկավարած կենտրոն տարեկան 1000 մարդ է դիմում պլաստիկ վիրահատության համար։ Քթի փոքրացումից բացի մեծացնում կամ փոքրացնում են կուրսքը հետույքը։ Վերջին տարիներին մարդկանց ազատում են նաև ավելորդ ճարպերից։ Առավել ևս, որ որովայնի ամպիտան և կեցվածք նաղապաղող ճարպը կարող է ծառայել մարմնի այլ հատվածները ընդգծելու համար։ Վիրահատության գները բժիշկը պատրաստ է հրապարակել։ Կոպիտ ասեմ, հա, տարբեր միջամտությունների համար, սկսած 200,000-ից մինչև 600,000։ Պլաստիկ վիրաբույժի խորհուրդը չափի զգացողությամբ չփայլող կանանց, միանգամից մի քանի վիրահատությունները վտանգավոր են կյանքի համար, հերթովն ու կարգովը ավելի է նվազեցնում ռիսկը, իսկ ռիսկայինություն կա ցանկացած վիրահատության դեպքում, պլաստիկի ժամանակ 10-15% է կազմում։ Որթաման ելոնի հեռացումից հետո սպին լինի կոպիտ հաստ, դա ոչ մեկի մոտ ոչ մի անակցություն չի առաջացնի, բայց եթե ասենք կրծքագեղձ ձեր էսթետիկ վիրահատությունից հետո ստացվի կոպիտ սպի, սա արդեն անթույլատրել է։ Այստեղ է, որ պահանջները պլաստիկ վիրահատության հանդեպ որակի շատ բարձր են։ Հայ մասնագետները պլաստիկ վիրահատության մեջ կարող են միայն բարդ դեֆորմացիաների ժամանակ, ինչպես նաև նորագոյացությունների դեպքում, երբ դեմքը խեղվել է, բնածին արատների և տրանսպլանտացիայի դեպքում նրանց հարկավոր է միջազգային փորձը։ Հենց այդ նպատակով էլ աշխարհի 20 երկրից 150 պլաստիկ վիրաբույժ է ժամանել։ Նրանք հայտնի են ողջ մոլորակում և տարեկան ճիշտ Հայաստանի բնակչության քանակով մարդկանց են ենթարկում պլաստիկ վիրահատության։ Երբեմն, սակայն, բժշկական էսթետիկ միջամտությունն ավելի քան պարտադիր է, եթե քաղցկեղի պատճառով կինը կորցրել է կուրսը կամ ուռուցքը խժռել է դեմքը։ Ահա, սա 3 օպերացիայի արդյունք է, կուրսքը դեֆորմացվել է, կնոջը զրկել են կանցանկալի ճարպից ու տեղադրել այնտեղ, որտեղ նա է ցանկացել։ Հայ պլաստիկ վիրաբույժների փորձն ու գործը գնահատում են նաև արտասահմանցի գործընկերները։ Հայաստանում պլաստիկ վիրաբուժության փորձարկումը կատարվել է ձեռքի բութ մատի վրա ուղիղ 27 տարի առաջ։ Արցախյան պատերազմում այն դարձավ ամենապոպուլյար վիրահատական ձևը։ Մութ ու ցուրտ տարիներին էլ կերոսինից այրվածքները և միայն 15 տարի առաջ հայերը սկսեցին էսթետիկ միջամտությունների միջոցով ավելացնել կամ պակասացնել ժառանգական հարստությունները։ Բժիշկները խորհուրդ են տալիս մոդելային գայթակղություններին տրվելիս չափի զգացողությունը ամեն դեպքում մի կորցրեք։ Գոհար Մանուկյան, Կարեն Գրիգորյան, Հայլուր։ Իշխանության հետ երկխոսություն սկսելու համար ընդդիմության միակ թեման արտահերտ ընտրություններն են, այսօր հայտարարեց Հայաստանի ժողովրդական կուսակցության նախագահը։ Ստեփան Դեմիրճյանի խոսքով ընդդիմությունը կշարունակի բարձրաձայնել ժողովրդի համար կարևոր խնդիրները, բայց դա չի նշանակում, թե այդ ամենի շուրջ կբանակցի կամ կերկխոսի իշխանությունների հետ։ Թեև Դեմիրճյանը երկխոսության գործընթացը դեռ չի համարում ամբողջովին ձախողված, այնուամենայնիվ կարծում է, որ հասարակական ճնշման տակ իշխանությունը կգնա ընդդիմության պահանջին ընդառաջ։ ՀԺԿ նախագահը խոսել է նաև Ղազանյան հանդիպման մասին, ըստ նրա անհիմն են կարծիքները, թե անհրաժեշտ է Ղարաբաղյան խնդրի կարգավորման ձևաչափի փոփոխություն։ Չեմ կարծում, որ Մադրիդյան սկզբունքները փոխվեն այլ ինչ-որ մոտեցումներով։ Իհարկե, եթե լինի ֆորմատի փոփոխություն այն առումով, որ Ղարաբաղյան կողմը դառնա բանակցային գործընթացի մասնակից, մենք դա կողջունենք։ Ղազանյան հանդիպումը դրական է գնահատում ԲՀԿ պատգամավորը։ Ըստ Վարդան Բոստանջանի, Հայաստանը ևս մեկ անգամ հանդես եկավ որպես ժողովրդավար և հանդուրժող կողմ, ինչը գնահատեց նաև միջազգային հանրությունը, մասնավորապես Մինսկի խմբի համանախագահները։ Իսկ ադրբեջանական կողմը, թեև դժվար, բայց Բոստանջանի խոսքով կաթիլ հասկացավ, որ Ղարաբաղից պետք է ձեռք քաշի։ Ազգային ժողովի տնտեսական հարցերի հանձնաժողովի փոխնախագահի կանխատեսմամբ գնաճն աստիճանաբար նահանջում է, տարեվերջին այն կկազմի 5.6%, տարեսկզբին անցված մոտ 9.5%-ի համեմատ։ Ներքաղաքական օրակարգից նախընտրական տրամադրությունների ինտենսիվություն դեռևս չի նկատվում, բայց ԲՀԿ-ն կգնա ընտրությունների առանձին։ Իշխանություն ընդդիմություն երկխոսության մասին Բոստանջանի կարծիքով երկխոսությունն ավելի լավ մոտեցում է, քան արճակատումը։ ԲՀԿ-ն անհրաժեշտության դեպքում պատրաստ է ուժերի ներածին չափով մասնակցել երկխոսությանը։ Այս վերաբերյալ հանրապետության նախագահը, ես կարծում եմ, որ շատ հստակ ու միարժեքորեն հանդես եկավ և բոլոր, իհարկե, եթե հասկանում են հասկացողները, հասկացան, թե ինչ բնույթ պետք է կրի երկխոսությունը։ Ծանրաբեռնված ուիքենդ է սպասվում Արարատում, Արտաշատում, Մրքանուշ և Կոտայքի Գետարգել համայնքներում։ Արարատում մրցուղի են դուրս եկել էքս և ներկա քաղաքապետերը, յուրաքանչյուրն իր ծրագրով, խոստումներով և հակառակորդի հասցեին բացահայտ մեղադրանքներով։ Արարատի քաղաքապետարանի 201-րդ համարի սենյակն ամենացանկալին է, ով կզբաղեցնի քաղաքապետի աթոռը, ընտրությունն այս կիրակի է, իսկ այս աշխատասենյակ շտապում է 2 տեխնացու 2 կարգախոսով։ Իմ քաղաքը իմ տունն է։ Իմ խոսքը հաստատ է, գործը ակնհայտ։
Ընտրապայքարը Արարատի նախկին ու ներկա քաղաքապետերի միջև է։ Հակոբ Թովմասյանը Արարատը կառավարել է 2001-2007 թվականներին, հետո ընտրվեց Աբราհամ Բաբայանը, նա հունիսի 20-ից արձակուրդում է քարոզ արշավ նստարժանվույն կազմակերպելու համար, արդեն 22 հանդիպում է անցկացրել։ Բոլոր նախադրոցական կառույցների հետ, բոլոր ենթակա կազմակերպությունների, դպրոցների, քոլեջի, մի խոսքով խոշոր գործարանների։ Հակոբ Թովմասյանը բակային այցերով ու հեռախոսազրույցներով է քարոզ արշավ կազմակերպում, նախընտրական բուկլետ ու պաստառ էլ չի տարածել քաղաքում, մտածում է, ով չի իրեն ճանաչում։ Նախընտրական բուկլետներ գրեթե պատրաստ էր, ուղղակի իմ շտաբում խոսեցի, ես անծանոթ մարդ եմ այդ համայնքին, նոր մարդ չեմ։ Թովմասյանը բացատրում է, թե ինչու է ցանկանում վերադառնալ իր նախկին պաշտոնին, ասում է, քաղաքը սխալ է կառավարվում, ձեռքերը ծալած չի կարող նստել։ Ես մտադիր եմ առաջին հերթին դարձնել Արարատը մրցունակ համայնք, ունենք մրցունակ կադրեր։ Աբราհամ Բաբայանն էլ ցանկանում է շարունակել վերջին 4 տարիների աշխատանքը՝ ասֆալտապատել, լուսավորել, բարեկարգել ու հետևողականորեն զբաղվել բնապահպանական խնդիրների լուծմամբ։ Այս ամենը ձևակերպել է նախընտրական բուկլետում։ Քաղաքը շատ ավերված է, շատ քանդված է։ Այսօր մենք ճիշտ է 4 տարվա ընթացքում ես հասցրել եմ որոշակի աշխատանքներ կատարելու, բայց դեռ այնքան աշխատանքներ կա կատարելու, ես կարծում եմ, որ հաջորդ 4 տարին էլ չի բավականացնի, որպեսզի քաղաքը լրիվ ֆինանսական աշխատանքները ավարտի։ Արարատում ընտրական պայքարն ամենևին էլ մեղ մթնոլորտում չի ծավալվում, երկու տեխնատուն էլ փոխադարձ մեղադրանքներ ունեն հիմնականում գումարների տարածքների յուրացման վերաբերյալ, այսինքն կրվում քրեական գործեր էլ կան։ Յուրացրել էի մանկապարտեզ, պատկերասրահ, քաղաքապետարան նիստերի դալիճ, բա իրականությունը չի համապատասխանում։ Հետաքննությունը կպարզի դա, ինքը չէ, որ մեղադրանք պետք է ներկայացնի։ Արարատի քաղաքապետի երկու տեխնատուներն էլ ընտրությունների ելքի առումով 100%-անոց կանխատեսումներ չունեն։ Այս պայդրությամբ 50-50 է։ Մինչև ջրին հասնել ես, երբեք իմ շորերս չեմ հանում։ Սուսան Բադալյան, Հակոբ Սարգսյան, Հայլուր։ Արարատում թիմ, իսկ Երևանում գիտ ընտրություններ էին։ Ռադիկ Մարտիրոսյանն այսօր վերընտրվել է Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի նախագահի պաշտոնում։ Ակադեմիայի ընդհանուր ժողովին մասնակցել են ինչպես իսկական, այնպես էլ թղթակից անդամներն ու գիտական ինստիտուտների ներկայացուցիչները։ 102 կողմ ձայնով ակադեմիկոս Մարտիրոսյանն առաջանցավ մեխանիկայի ինստիտուտի նախկին տնօրեն Լենսեր Աղալովյանից։ Ակադեմիայի փոխնախագահի պաշտոնում ընտրվել է Յուրի Շուքուրյանը, ակադեմիկոս Քարտուղարի պաշտոնում ակադեմիայի թղթակից անդամ Հրանտ Մաթևոսյանը։ Գյուղմթերքով բարձված մեքենաներն անհարկի չկանգնեցնել, պայմանավորվածությունը ձեռք բերվեց այսօր ագրագյուղացիական միության և պետավտոտեսչության միջև։ Միության նախագահ Հրաչ Բերբերյանը ահազանգում է, հանրապետությունում երաշտի վտանգ կա, գյուղատնտեսական խնդիրներով մտահոգ կառույցի ղեկավարը հորդորում է հատկապես կարտոֆիլագործներին ոռոգել ցանկատարածքները։ Ինչ վերաբերում է Ծիրանի, Բերքին ու արտահանումներին, ապա ըստ գյուղատնտեսի արտահանման ծավալները պետք է խիստ վերահսկվեն և արտահանվի Բերքի ավելցուկը։ Մասնագետի հաշվարկով բույսերի պաշտպանության ծառայությունների թերի աշխատանքի հետևանքով կունենանք 30% ծիրանի բերք։ Իհարկե շատ լավ է, որ արտահանվում է, բայց այսօր տեսեք շուկայում գիշերային մեծածախ գինը 1 եվրոյից չէր իշտում։ Եվ դա իհարկե մեր ազգաբնակության համար, շատերի համար գնողական չէ։ Առավոտյան խոշոր հրդեհ է բռնկվել Միասնիկյան Պողոտային հարող տարածքում, այրվել է շուրջ 3 հեկտար խոտածածկ տարածք, դեպքի վայրում 4 շրշեջ մեքենա է աշխատել, սակայն տեղանքն անմաչելի է մեքենաների համար, ինչն ավելի է բարձրացրել շրշեջների գործը։ Մի քանի ժամվա ընթացքում հաջողվել է կանխել հրդեհի տարածման վտանգը, այնուհետև մարել ամբողջությամբ։ Ավելի ուշ հրդեհ է բռնկվել Գլաձոր համալսարանի շրջակայքում։ Ընդհանրապես Երևանի տարբեր հատվածներում հաճախակիացել են հրդեհները, որոնց պատճառը արտակարգ իրավիճակների նախարարության հաղորդմամբ Չոր եղանակն է, երբեմն մարդկային գործոնը։ Հրդեհները բռնկվում են հիմնականում խոտածածկ տարածքներում, երբեմն ընդգրկում մի քանի հեկտար։ Անցած տարվա համեմատ, սակայն դրանք ավելի քիչ են, այս տարի օրական ստացվում է 7-ից 8 ահազանգ, նախորդ տարի դրանք օրական 50-ից 60-ն էին։ Հրդեհ Նյու Մեքսիկո նահանգում իշխանություններն արդեն տարհանել են Լոս Ալամոսի բնակիչներին, կրակը վերացրել է քաղաքի հարվարձանի մի քանի տասնյակ տուն, 12,000 մարդու տեղավորել են հարևան ավանում։ Հրշեջների կանխատեսմամբ հրդեհը կընդգրկի կրկնակի տարածք, հատկապես մտահոգիչ է փաստը, որ Լոս Ալամոսում է գործում միջուկային ֆիզիկայի ուսումնասիրություններ իրականացնող ազգային լաբորատորիան, աշխատանքներն այստեղ դադարեցված են։ Անհանգստության ևս մեկ պատճառ կա, հրդեհի օջախից մոտ 60 կիլոմետր հեռու գտնվում է ռադիոակտիվ թափոնների ստորգետնյա գերեզմանոցը։
Եվրոպան նույնպես տարապում է անտանելի շոքից, Իսպանիան ջերմաստիճանը հասել է 40 աստիճանի, ինչ նստոթերևութաբաների դեռ ամենաբարձր ցուցանիշը չէ։ 30-33 աստիճան ջերմություն է գրանցվել Բելգիայում ու Ֆրանսիայում, այստեղ մարդիկ փորձում են պաշտպանվել զբոսայգիների ստվերում կամ շատրվանների մոտ։ 30 աստիճան տաքություն է սպասվում նաև Ռուսաստանի կենտրոնական մասում։ Իտալիայում էլ իշխանությունները վախենալով, որ շոքը կարող է մահաբեր լինել, խորհուրդ են տվել քաղաքացիներին հազվադեպ տնից դուրս գալ։ Հունաստանը նորից ցնցումների մեջ է, հույները որոշել են չձգել գոտիները ու չտնտեսել։ Երկրում սկսվել են երկորյա համազգային գործադուլներ, որին պետական հատվացի աշխատողներից բացի մասնակցում են նաև փոքր և միջին բիզնեսի ներկայացուցիչները։ Խորհրդարանի մոտ բողոքի բազմահազարանոց ցույցին միացած երիտասարդները քարեր են նետել ոստիկանների վրա։ Իրավապահները պատասխանել են արցունքաբեր գազով։ Արմիություններն ավելի մեծ միջոցառումներ են նախատեսել վաղը հունիսի 29-ին, այդ օրը խորհրդարանում քննարկվելու և քվեարկվելու է միջև 2015-ի ֆինանսական ծրագիրը, որը նախատեսում է բյուջեի մոտ 28.5 միլիարդ եվրոյի կրճատում, հարկերի բարձրացում, թոշակի նվազեցում, պետական սեկտորի 150 000 աշխատակցի աշխատանքից ազատում, քաղաքային տրանսպորտի ուղևարձի բարձրացում։ Հունաստանի վարչապետ Պապանդրեոն կոչ է անում օրենսդիրներին քվեարկել ծրագրի օգտին, իսկ Եվրամիության արժութային ֆինանսական քաղաքականության հանձնակատարը զգուշացնում է հույներին, որ ծրագիրը միակ միջոցն է դեֆոլտից խուսափելու և 110 միլիարդ եվրո օգնությունը ստանալու համար։ Սիրիան պատրաստվում է ազգային երկխոսության, մտավորականության 200 ներկայացուցիչ, հակակառավարական ուժերի և իշխող կուսակցության անդամները մասնակցել են Դամասկոսում մեկնարկած ազգային համաժողովին։ Նպատակն է մշակել երկիրը քաղաքական ճգնաժամից դուրս բերելու ուղիները։ Դրանցից մեկը նախագահ Ալ-Ասադի առաջարկած երկխոսությունն է։ Հուլիսի 10-ին նախատեսված է քննարկել սահմանադրությունում որոշ փոփոխություններ կատարելու հարցը։ Նշեմ, որ Սիրիայում հակակառավարական խռովությունները սկսեցին 4 ամիս առաջ, Հորդանանի հետ սահմանային դերա քաղաքում, այնուհետև տարածվեցին մի քանի այլ շրջաններում։ Սիրիայի մարդու իրավունքների պաշտպանի տվյալով բախումներում զոհվել է 1400 մարդ։ Իշխանությունը պնդում է, որ ցուցարարների շարքերն են ցափանցել իսլամիստ ծայրահեղականներ, և հենց նրանք էլ պատասխանատու են հարյուրավոր խաղաղ բնակիչների, այդ թվում իրավապահների սպանության համար։ Մոսկվայում գտնվող Սիրիայի ընդդիմության ներկայացուցիչները Ռուսաստանի կառավարությունից ակնկալում են աջակցություն։ Նրանք կոչ են արել Մոսկվային պաշտպանել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևը։ Ռուսաստանն ու Չինաստանը դեմ են Սիրիայի նկատմամբ լիբիական տարբերակով բանաձևին, Մեծ Բրիտանիայի, Ֆրանսիայի, Գերմանիայի և Պորտուգալիայի ներկայացրած փաստաթուղթը հնարավորություն է տալիս արտաքին ուժերին միջամտել Սիրիայի ներքին գործերին։ Ստացվել են Լիբիայի ղեկավար Մուամար Քադաֆիին ձերբակալելու մասին Հագայի միջազգային դատարանի որոշման արձագանքները։ Ապստամբները, ինչպես նաև Միացյալ Նահանգներն ու ՆԱՏՕ-ն ողջունել են դատարանի որոշումը, ըստ որի Քադաֆիի հետ դատական պատասխանատվության են ենթարկվելու նաև նրա որդին և երկրի հետախուզության ղեկավարը։ Նրանց մեղադրում են հակակառավարական ցույցերի մասնակիցների վրա հարձակվելու համար։ Սպիտակ տան խոսնակի կարծիքով որոշումը մեկ անգամ ևս հաստատում է Քադաֆին սպառել է իշխանությունը պահելու օրինականությունը։ Սակայն բոլորը չէ, որ ոգևորված են այս վճռից, պաշտոնական Տրիպոլին օրինակ վրդովված է։ Լիբիայի արդարադատության նախարարը հայտարարել է, որ Տրիպոլին չի ստորագրել Հռոմի համաձայնագիրը, հետևաբար չի ընդունում Հագայի միջազգային դատարանի իրավասությունները։ Հագայի դատարանի որոշումից հիասթափված ու անհանգստացած է Հարավաֆրիկյան Հանրապետության նախագահը։ Նա համոզված է, դա կխանգարի Աֆրիկյան միության միջնորդական ջանքերին։ Միջազգային դատարանի որոշումը վտանգավոր է համարել նաև Ռուսաստանի արտաքին գերատեսչության ղեկավարը։ Սերգեյ Լավրովը հույս է հայտնել, որ այն էլ ավելի չի սրի իրադրությունը Լիբիայում։ Կամբոջայում էլ դատում են կարմիր քխմերների ռեժիմի 4 բարձրաստիճան պաշտոնյայի, նրանք մեղադրվում են 1975-ից 79 թվականներին մարդկության դեմ գործած հանցագործությունների, ցեղասպանության, հետապնդումների, սպանությունների համար։ Կառավարման 4 տարիների ընթացքում, այսպես կոչված դեմոկրատական Կամբոջայում, սովից, հիվանդություններից, դաժանագիր աշխատանքից զոհվել է մոտ 3 միլիոն կամբոջացի։ Կարմիր քխմերները իշխանությունից զրկվեցին Վիետնամի հետ պատերազմում պարտություն կրելուց հետո, իսկ որպես կազմակերպություն դադարեցին գոյություն ունենալ 1998 թվականին իրենց առաջնորդ Պոլ Պոտի մահից հետո։ ԱՄՆ նախագահական հաջորդ ընտրապայքարին կմասնակցի նաև կին թեկնածու։ 55-ամյա Միշել Բախմանը Մինեսոտա նահանգի կոնգրեսի անդամ է, հանրապետական կուսակցության ներկայացուցիչ։ Նրան կոչում են նաև պրոֆեսիոնալ մայր, ունի 5 հարազատ երեխա և 23-ին դաստիարակում է պետության հաշվին։ Նախկին իրավաբանը դեմ է պետական պարտքերի ավելացմանն ու կոչ է անում նվազեցնել հարկերը։
Որպես քրիստոնյա բախմանը դեմ է նաև հղիության վաղաժամ ընդհատմանը ու միասեռականների ամուսնությանը։ Իր հայացքներով նա մեծ ժողովրդականություն է վայելում հատկապես Այովա նահանգում, որտեղ առաջինը կանցկացվեն կուսակցական համաժողովները։ Հարցումները ցույց են տվել, որ Միշել Բախմանի թեկնածությանը կողմ է հարցվածների 22%-ը և նա իր վարկանիշով չի զիջում հանրապետականի մեկ այլ թեկնածու Միթ Ռոմնիին։ Վելուցաբանները նկատում են, հանրապետականները ձգտում են առաջադրել վառ անհատականությունների, որոնք կապահովեն կուսակցության հաղթանակը։ Արագացնել արևելյան գործընկերության ծրագրով նախատեսված բարեփոխումները, Եվրամիությանն է դիմում Հայաստանը։ Ազգային անվտանգության քարտուղարն այսօր Եվրամիության խորհրդատվական խմբի նիստում նաև հիշեցրել է Եվրահանձնաժողովի վերջերս հրապարակած զեկույցի համաձայն Հայաստանը մեծ առաջընթաց ունի իր եվրոպական քաղաքականության մեջ։ Եվրամիության ներկայացուցիչներն էլ վստահեցնում են, Բրյուսելը ավելի շատ կաջակցի ակտիվ բարեփոխումներ անցկացնող երկրներին։ Ով աշխատի, նա կուտի Եվրամիությունն այսուհետև հավասարության նշան չի դնի իր արևելյան գործընկերների միջև։ Որքան շատ բարեփոխում, այնքան շատ աջակցություն։ Բրյուսելի նոր մոտեցումն է գործընկեր պետությունների հանդեպ։ Ձեռնամուխ ենք եղել արևելյան քաղաքականության հիմնովին վերանայմանը, նախատեսել ենք լրացուցիչ միջոցներ, որ պատրաստ ենք տրամադրել հարևանության ծրագրի անդամ երկրներին։ Իր հարևան Հայաստանին Եվրոպան քաղցր աչքով է նայում։ Պաշտոնական Երևանի Եվրամերձեցման քաղաքականությունը լավ է առաջ գնում, վստահեցնում են Եվրամիության ներկայացուցիչները։ Ավելին, Հայաստանը ցանկանում է արագացնել Եվրաբարեփոխումները։ Այդ հարցով պաշտոնապես դիմում է Բրյուսելին։ Հայաստանը մշակել է արևելյան գործընկերության շրջանակներում բարեփոխումների արագացման ռազմավարություն, որը մենք ներկայացրել ենք Եվրոպական Միություն։ Եվ այդ բարեփոխումների շրջանակներում 2011-13 թվականներին մենք ավելի խորացված բարեփոխումներ պետք է անենք մոտարապես շուրջ 70 ուղություններով։ 70 ուղություն և 3 մեծ նպատակ։ Հայաստանը բարեփոխում է իր արդարադատությունը, մարդու իրավունքների պաշտպանությունը, տնտեսությունը, որպեսզի դառնա Եվրամիության ասոցացված անդամ, ազատ առևտուր սկսի Եվրոպայի հետ և հայաստանցիները կարողանան ազատ ելումուտ անել Շենգենյան գոտու երկրներ։ Իսկ ի վերջո, երբ հայաստանի քաղաքացիների համար ավելի հեշտ կլինի Եվրամիության երկրներ մուտքի արտոնագիր ստանալը։ Հաջորդ տարվանից սկսած շուրջ 16 խմբերի համար դեպի Եվրոպա ճանապարհը կարճացնող բարեփոխումներն ավելի արագ շարունակելու համար Հայաստանի կառավարությունը նորից է ուսումնասիրում, թե որ ոլորտում ինչ է մնացել եվրոպականացնելու։ Դա կոչվում է կարիքների գնահատում, որի վերաբերյալ ամբողջական պաթեթը գործադիրը եվրոպացի խորհրդատուների սեղանին կդնի երկու շաբաթվա ընթացքում։ Արտակ Երիքյան, Հարություն Վարդանյան, Հայլուր։ Վեհապարն այցելել է Ռուսաստանի հյուսիսային մայրաքաղաք, Սանկտ Պետերբուրգում Գարեգին III-ը մասնակցել է քաղաքի հայ համայնքի հիմնադրման 300-ամյակին նվիրված միջոցառումներին։ Հայոց հովապետին Պետերբուրգում ընդունել են մեծ խանդավառությամբ, նրա օգնությամբ կայացել է հայ-ռուսական հոգևոր կապերի մասին գրքի շնորհանդեսը։ Նորին սուրբոցությունը կոչ է արել չկորցնել կապը հայրենիքի հետ։ Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի հովապետական այցով Կիրովի ամփոփվեցին Սանկտ Պետերբուրգի հայ համայնքի 300-ամյակի դեռևս անցյալ տարի սկսված տոնախմբությունները։ Հունիսի 28-ին ամենայն հայոց հայրապետը նախագահեց քաղաքի կենտրոնում Նևսկի պողոտայում հայ-ռուսական եկեղեցին պատկանող շենքում հայ-ռուսական բարեկամության մշակութային կենտրոնի օգնության և բացման արարողությունը։ Շատ ուրախալի է, որ Վեհապար հայրապետը ընդունեց մեր հրավերը, ժամանեց այստեղ շնորհավորելու մեր 300-ամյակը, մեր համայնքի հոբելյանը, և իրեն գալ այսպես փագեց ամբողջ ցիկլը։ Եկել ենք առատացնելու ձեր ուրախությունը, եկել ենք մեր օրդնությունը բաշխելու ձեզ և բերելու մեր հորդորն ու պատգամը, որպիսի շարնակեք նախանձախնդրության, որպես ազգի արժանավոր զավակներ ապրել և հավելել նոր փառ և բարյանում մեր ժողովրդին Ռուսաստանի հյուսիսային այս մայրաքաղաքում։ Նախորդին ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությամբ Սալտիկով Շեդրինի անվան ազգային գրադարանում կատարվել է հայ-ռուսական հոգևոր կապեր խորագրով հայկական գրքերի ցուցահանդեսի բացումը։ Նորին սրբությունն իր հայրապետական օրհնությունն է բերել ներկաներին, ցուցահանդեսը բնորոշելով որպես հայ և ռուս ժողովուրդների հոգևոր կապերի խոսուն արտահայտություն։ Թող տիրոջ օրհնության ներքո զորանա բարեկամությունը մեր երկու ժողովուրդների և բարի արգասիքներով արդյունավորվի
համագործակցությունը Հայաստանի և Ռուսաստանի դաշնության միջև։ Պետերբուրգ один из тех городов. Պետերբուրգն աշխարի այն քաղաքներից է, որը պահպանել է հայկական մշակույթը, այն ամենն, ինչ հայերը բերել են այս քաղաքի մշակույթի մեջ, եւ դրա ամենաակնառու վկայությունն այսօրվա ցուցադրությունն է։ Ռուսական ազգային գրադարանի հայերեն ձեռագրերի վիթխարի հավաքածուն Գարեգին II-ը լրացրել է եւս երկու գրքերով։ Գոհար Մարտիրոսյան, Ռազմիկ Հայրապետյան, Հայլուր, Սանկտ Պետերբուրգ։ Արևմտահայերի վերջին համագումարից 90 տարի անց նույն տեղում եւ գրեթե նույն խնդիրներով կհավաքվեն աշխարհասփյուռ արևմտահայերը։ Դեկտեմբերին Փարիզում նախատեսված 3-րդ համագումարին պատվիրակներ ուղարկելու նպատակով Ռուսաստանի, Ուկրաինայի եւ Աբխազիայի հայկական կառույցների ներկայացուցիչները հանդիպել են Մոսկվայում։ Արևմտահայերի ազգային խորհրդի ձևավորումը թույլ կտա մեկտեղել աշխարհասփյուռ հայության ջանքերը Հայաստանի ու Արցախի քայլերի հետ եւ միջազգային ասպարեզում ունենալ հայկական ուժեղ գործոն։ Տարեվերջին Փարիզում կայանալիք արևմտահայերի 3-րդ համագումարին իրենց ներկայացուցիչներին ընտրելու նպատակով համայնքային կառույցների, հայկական կազմակերպությունների ու պարզապես հայկական հարցով զբաղվող 100-ից ավելի պատվիրակներ Ռուսաստանի բոլոր հայաշատ համայնքներից, նաև Ղրիմից ու Աբխազիայից հավաքվել էին Մոսկվայի պրեզիդենտ հյուրանոցի սրահներից մեկում։ Այստեղ գտնվողների հիմնական մասը նախորդ դարասկզբին Եղեռնից փրկված հայերի ժառանգներն են, ընդգրկված տարբեր հայկական կազմակերպություններում, որոնք էլ լիազորել են նրանց մասնակցելու մեր համագումարին, այս տարեվերջին Փարիզում կայանալիք արևմտահայերի 3-րդ համագումարին Ռուսաստանի, Ուկրաինայի ու Աբխազիայի հայերին ներկայացնող պատվիրակներին ընտրելու համար։ Արևմտահայերի առաջին ու երկրորդ համագումարները կայացել են 1917-ին ու 19-ին Զորավար Անդրանիկի ջանքերով, այն ժամանակ Երևանում էին հավաքվել ցեղասպանությունից փրկված հարյուրավոր հայ մտավորականներ։ Այնուհետև մինչև 1920-ը արևմտահայերն իրենց համագումարներն անցկացնում էին Փարիզում Պողոս Նուբար Փաշայի ղեկավարությամբ։ Եվ Հայաստանի իշխանությունը եւ ազգային պատրաստությունը Պողոս Նուբարի Փաշայի միջոցով կարողացան ներկայացնել Փարիզի հանձնաժողովին եւ Սևրի դաշնագրում կարողացան ստանալ իրենց շահերը պաշտպանող հոդվածները, որի համաձայն ստեղծում էր Հայաստանի Հայաստան պետություն, որը առաջինը ճանաչեց Թուրքիան։ 90 տարի անց կրկին Փարիզում 3-րդ համագումարի անցկացումն ու արևմտահայերի ազգային խորհրդի ստեղծումը կազմակերպիչների կարծիքով թույլ կտա մեկտեղել աշխարհասփյուռ հայության ջանքերը Հայաստանի ու Արցախի ձեռնարկած քայլերի հետ միջազգային ասպարեզում ուժեղ հայկական գործոն ստեղծելու նպատակով։ Այնինչ որ Հայաստանի իշխանությունը չեն կարողանել եւ ժամանակը չի որանել կամ հետվածը հարմար չի քական տեսակետից, պիտի անի սփյուռքը։ Այնինչ որ սփյուռքը չի կարողանել Հայաստանի իշխանությունը գտնել։ Ազգային խորհրդի ձևավորումից հետո միջազգային իրավունքի մասնագետների ու իրավաբանների առաջին քայլն է լինելու կազմել միջազգային իրավունքի բոլոր նորմերին համապատասխան պահանջներ ուղված Թուրքիայի ներկայիս իշխանություններին։ Որպես արևմտահայերի ազգային խորհուրդ ներկայացական մարմին, լիազոր ներկայացական մարմին արևմտահայերի վտարանդի նախկին քաղաքացիների Օսմանյան կայսրության Մոսկվայան հանդիպման արդյունքում Փարիզյան համագումարին նախկին ԽՍՀՄ պետություններից մասնակցի շուրջ 40 պատվիրակ, որոնք եւ կընտրեն արևմտահայության շահերը միջազգային կազմակերպություններում ներկայացնող ազգային խորհուրդը։ Աշոտ Նասականյան, Հայլուր, Մոսկվա։ Մինչև 2012-ի վերջը Ստեփանակերտում կգործի Արցախի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնը։ Նախագծի շնորհանդեսը Մոսկվայում էր այստեղի հայ գործարարների ակումբի հետ հանդիպմանը քննարկվեց հայ գործարարների հնարավոր մասնակցության հարցը կենտրոնի ստեղծմանը։ Կենտրոնի տեղն արդեն հայտնի է, Ստեփանակերտի կենտրոնական փողոցներից մեկի շինությունն արդեն հատկացվել է։ Նորոգման աշխատանքների ավարտից հետո գործելու են ուսումնամեթոդական կենտրոնն ու աշխատանքային լաբորատորիաները։ Այժմ ընթանում են նախագծային աշխատանքները ծրագիրն ավարտին հասցնելու համար անհրաժեշտ է շուրջ 2 միլիոն դոլար, ներդրումների որոշակի հատվածը ըստ նախնական պայմանավորվածության կկատարեն Մոսկվայի հայ գործարարները։ Իրականում մենք առաջին անգամ ենք այս միջավայրում, շատ են կենտրոնացել Եվրոպայի միացյալ նահանգների վրա, իրականում իմ կարծիքով շատ լուրջ պոտենցիալ կա այս տարածաշրջանում, որը մենք սահմանափակ ենք օգտագործում եւ հատկապես տեսնելով նույնիսկ ռուսական նախագահը ինչ քայլեր է կատարում այդ ոլորտով, հայերը կարող են այ ոգերված լինել այդ նույն անել իրենց հայրենիք։ Մենք առաջարկում ենք բազմապիսի ու բազմատեսակ հնարավորություն մասնակցելու սկսած բարեգործությունից, դուրս եկած բացարձակ կոմերցիոն նպատակահարմարությունից ելնելով ներդրումներ իրականացնել։
Եվ վերջում, Պեկինի զբոսայգիներից մեկում բացվել է դեկորատիվ լապտերների ցուցահանդես։ Հարյուրավոր լուսատուներ գնդակների, նավերի, թիթեռների հրեղեն հավքի տեսքով այգին վերածել են իսկական հեքիաթի։ Ներկաներին հատկապես հիացրել է հսկա լոտոսը, 20 մետր բարձրությամբ ծաղիկը, որ կոչվում է Չինաստանի ներդաշնակություն, լուսավորի ամբողջ ամառվա ընթացքում։ Հաջորդ երեկո է մաղթում, մնացեք առաջինի հետ, հաջողություն։